Մենք գտնվում ենք Ռաքայում, Սիրիայի հյուսիսարևելյան հատվածում, այստեղ հայկական եկեղեցի էր։ Երբ եկանք ազատագրված Ռաքա, մենք տեղակայվեցինք հենց այնտեղ, և ես զբոսնելով այս ավերված եկեղեցու կողքով սկսեցի աղոթել, ասելով. Տեր, խնդրում եմ, վերադարձրու քրիստոնյաներին և օգնիր մեզ վերականգնել այս եկեղեցին։ Այնուհետև մի պահ մտածեցի, դա խելամիտ աղոթք չէ, ով կցանկանա երբևէ վերադառնալ այստեղ։ Դիմեցի Աստծուն, հարցով, ինչի համար կարող եմ աղոթել այս եկեղեցու ավերակներում, և ես զգացի Աստծո արձագանքը, աղոթիր կրկին։ Կրկնեցի աղոթքս. Տեր Հիսուս, խնդրում եմ, օգնիր, որպեսզի այս եկեղեցին վերականգնվի։ Ամեն։ Եվ ահա բոլորս միասին աղոթեցինք, նույնիսկ փոքր մետաղե խաչ տեղադրեցինք, քանի որ եկեղեցու խաչը չկար։ Աղոթելուց հետո ես դուրս եկա այստեղից և ինձ մի մարդ մոտեցավ ու հարցրեց, թե ինչ եք անում այստեղ։ Պատասխանեցի, աղոթում եմ այս եկեղեցու վերականգնման համար։ Նա ինձ ասաց, սա իմ եկեղեցին է, ես հայ եմ, Դաեշի կրակոցներից 4 անգամ վիրավորվել եմ։ Նախկինում մենք հազարներով էինք այստեղ, այնուհետև բոլորս փախանք, այժմ 5 հոգով վերադարձել ենք, ու հարցրեց, թե կարող ենք իրեն օգնել։ Պատասխանեցի, կփորձեմ, ես գումար չունեմ, ավելի ճիշտ ունեմ $300, ու քանի որ այսօր կիրակի է, ահա վերցրեք իմ ձեռքի եղած գումարը։ Մենք միասին աղոթեցինք, խնդրելով Տիրոջը օգնել մեզ վերականգնել եկեղեցին։ Այնուհետև ԱՄՆ-ից մի քանի ընտանիք դրամական օգնություն առաջարկեցին, որն էլ մեզ թույլ տվեց սկսել Ռաքայի հայկական եկեղեցու վերակառուցման աշխատանքները։ Մենք այժմ հանգանակել ենք անդրաժեշտ գումարի կեսը, որը բավարար է այս տարածքը մաքրելու համար։ Ի դեպ, ահա այնտեղ Դաեշի գաղտնի թունելներից մեկն է։ Եկեղեցին քանդելուց հետո Դաեշի զինյալները այն փորել են եկեղեցու տակ։ Մենք պետք է վերականգնենք եկեղեցու հիմքերը և հուսամ, որ 2020-ին ի վիճակի կլինենք լիարժեք վերակառուցել այս եկեղեցին, և դա կլինի օրհնություն հայ համայնքի համար, քրիստոնյաների համար, սակայն նաև արաբների, մահմեդականների, բոլորի համար, որովհետև այս հողը բավարար տեղ ունի յուրաքանչյուր հավատքի համար։